Երբ թադավորը ամպաստանյա լիմը հարցակնել են վերջ, իր սեղանին վրա ջերմակ գլոր քարմ գլորեր, ադիգակ նշանակեր, որ ամպաստանյալը ամբարդ է։ Իսկ եթե սև քարմ գլորեր սեղանին վրա ամպաստանյալին հարցակնել են վերջ, ադիգակ նշանակեր, որ ամպաստանյալը հանցավոր է և թադաբարդության արժանի։ Հիսուս մեզի նոր անում մի դա, չենք դեր այդ անում ինչ է, բայց մեզ մեզ ամեն մեկ ու նոր անում մի դա, որ դեմ նոր գյանք մի դի սկսինք, հատիկա մեծ պոպողություն մի դի լա, մահգանացուն ամահ մի դի թարգա, նոր գյանք մի դի սկսինք և անոր ամար ասված Հիսուս մեզի նոր անում մի դա, և ջերմակ կարը գնշանագե, որ վերջին թադաստանի մեջ հանցավոր պետի չգտնվինք։ Հիսուսի արյունը կաված պիտի լավ մեր բոլոր խոստովանած մեղքեր։ Եվ ամբողջ դիեզերքի թադավորը մեզի ամբարդ պիտի հրճանի։ Քրիստոնյան որև աղ պետ չէ ունա վերջին թադաստանեն, որև Քրիստոնյան պիտի չթադաբարդվի, այլ պիտի ամբարդ և ամեղ հրճախում։ Բոլոր սատ գրենք Քրիստոնյա անունը։ Հիսուսի աշակետները Քրիստոնյա անունը չնդրեցին իրենց համար։ Քործ կայապոց գիրկը մեզի գրեգացն է, թե Անտիոքի բնակիչները Քրիստոնյա անունը դվին Հիսուսի հետևորդներուն, որտեղ Հիսուսի նման էին իրենց ապրելակերպով և վարմունքով։ Քանի որ Հիսուսի անունը գրենք, Քրիստոնյա կոչվենք, այդ անունին պետք է պատիվ կրենք։ Վարդինք ապրիլ Հիսուսի ուսուցումներուն համացայն, որպեսի անոնք, որոնք մեզի գնային, Հիսուսի նկարակրի նմանությունը մեր մեջ տեսնեք։ Եվ հիմա դերնական աղտքով պիտի եզրափակենք մեր աստորը պաշտանք։ Ձեզ ներգացնել իր հոր ահերկային արջև, որպես ամպից և ամեղ էակներ արժանի ժարանքորդները լալու երկնքի թակավորդյան։
And now I commit you into the hands of Jesus Christ, who is able to keep you away from sinning, transform your sinful nature, take away your inclination to sinning, and present you before his Father's throne as pure and blameless people. Bless us all and enable us to continue to serve you with humility and devotion, for the glory of Jesus Christ our Lord, in whose name we pray. Amen.